Հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ։ Մեր շարժումը չէր կարող անտարբեր մնալ, այս շատ կարևոր պատմական իրադարձության վերաբերյալ։ Նա թույլ տվեք շնորհավորել մեզ Սարդարապատի հաղթանակի տարեդարձի կապակցությամբ։ Ի վերջո, մենք ունենք մեր ողջունական պատմության ընթացքում էջեր, որոնք մեզ հույս են ներշնչում, որ մենք որպես ազգ ի վիճակի ենք հասնելու այն բարձունքներին, որի մասին երազում ենք։ Այսօրվա թեման վերաբերում է առաջին հանրապետության դասերին։ Ի վերջո, մենք հարցեր ունենք, որոնց պատասխանը պետք է ունենանք, ինչպես ստացվեց, որ առաջին հանրապետությունը նախ ստեղծվեց, որտեղ ինչու ստեղծվեց հատկապես այս տարածքում, ոչ թե ասենք, չգիտեմ, Սասունում կամ Վանում, ինչու ունեցանք երկու պայմանագրեր և երկուսն էլ ամութալի, ինչու չկարողացանք պահպանել մեր տարածքների, ի սկզբանե մեր վերահսկողության տակ անցած տարածքների 90%-ը, այդ ինչունները շատ են։ Եվ եթե մենք ճիշտ չգնահատենք այն տարիների իրավիճակը, ապա կարծում եմ, որ մենք ճիշտ չենք գնահատի նաև այսօրվա տեղի ունեցող դեպքերը։ Մեր խնդրանքով, մեր շարժման խորհրդի երկու հայտնի պատմաբաններ սիրով համաձայնվեցին իրենց մասնագիտական գնահատականը ներկայացնել մեզ, և մենք ուրեմն աշխատենք այսպես, լսենք մեր զեկուցողներին, պարոն Մինասյանին և պարոն Հարությունյանին, որից հետո հարցեր, ռեպլիկներ, ելույթներ, կարճ, և վերջում ունենք մի նախագիծ, որը որ առայժմ որպես նախագիծ նախապատրաստել աշխատել ենք մի քանի հոգով, և դա ուրեմն կընդունենք ուղումներով իհարկե մեր կլոր սեղանի անունից։ Եթե համաձայն եք, սկսենք մեր աշխատանքը, խնդրեմ պարոն Մինասյան։ Թուրք-հայկական պատերազմի արդյունքում 17 դեկտեմբերի 5-ին խախտելով Երզնկայի պայմանագիրը, թուրքական մեծականակ ուժեր անցան հարձակման։ Եվ հիշենք, որ այդ հարձակման արդյունքում նրանք կարողացան հասնել մինչև Սարդարաբատ, գրավել Սարդարաբատ գյուղն ու կայարանը, և օրհասական վիճակ էր ստեղծվել այդ օրերին մեր ժողովրդի պատմության մեջ։ Հիշենք խուճապ, մասսայական խուճապ, դասալքություն, որը մասսայական էր դարձել, օրհասական վիճակ մեր ժողովրդի համար։ Ահա նման պայմաններում Արամ Մանուկյանի նման անհատի դերը այստեղ պետք է կարևորեմ անշուշտ, որը Վարիշների մարմնի ղեկավար լինելով կարողացավ կազմակերպել ժողովրդին, ուղարկել ճակատ, իսկ այդ օրերին նույնիսկ զինվորական հրամանատարություններ կասկածում հաջողությունների վրա, որտեղ դասալքությունը մասսական էր դարձել։ Հիշենք նույն Սիլիկյանի խոսքերը, երբ դիմեց կաթողիկոսին, առաջարկելով նրան Երևան ուրեն տեղափոխվել, նույնիսկ Սևան անվտանգության համար, բայց վերջինս մերժեց, ասելով, որ ավելի լավ է ինքը գզովի հենց Էշմիածնի պատերի տակ, դա էլ իհարկե իր նշանակությունը անշուշտ ունեցավ, բայց վճռական էր Արամ Մանուկյան, որ կարողացավ համախմբել և թիկունքը ապահովեց, նախ և առաջ անհրաժեշտ զինամթերքով, ժողովրդի մեջ ոգի արթնացնելով, և միաժամանակ զինվորական հրամանատարության նաև ինչու չէ, նույն Սիլիկյանի, Դրոյի և Դանիել բեկ Փիրումյանի, մյուսների վճռականությունը, հետևողականությունը մարտադաշտում մինչև վերջ մնալու, կռվելու պատրաստակամությունը և ժողովրդի միասնությունը։ Ամենաառաջին և մեծ խորհուրդը, որի հիմքի վրա իհարկե հանրապետությունը գոյատևեց, դա մեր ժողովրդի միասնության խորհուրդն էր։ Գյուղացուց սկսած
մինչև մտավորականն ու վերջին զինվորականը համախմբեցին Տաղապարի շուրջը, երկիրը կործանումից փրկելու, թուրք բարբարոսների հարձակումները կանգնեցնելու, կործանումից փրկելու։ Մարդկության պատմության մեջ նախադեպ չունեցած ցեղասպանությունից ընդամենը 3 տարի հետո հանկարծ ստեղծվեց Հայաստանի Հանրապետությունը, որի ստեղծումը ոչ մի գիտական հիմնավորում պարզաբանման հնարավոր չէ բացատրել։ Դա ավելի շատ իվելուստ աստվածային մի հատ հերթական շնորհեր, որ հայ ժողովրդին տրվում էր։ Ցեղասպանություն ենթարկված ազգը իր մնացորդներով, չնչին մասներ մնացել, կարողացավ այդ մայիսյան հերոսամարտերում սարդարապատ ապարան Ղարաքիլիսը հաղթել։ Բաթումի պայմանագրի մասին խոսեցին, պարոն Մինասյանն ասաց, որ թուրքերը առաջին ճանաչեցին, սակայն պետք է փաստենք, որ թուրքերը առաջինը ճանաչեցին զուտ այն պարզ պատճառով, որ այդ մայիսյան հերոսամարտերում պարտվել էին։ Եթե պարտված չլինեին, թուրքերը Թուրքիան երբեք չէր ճանաչի Հայաստան Հանրապետությունը և բնականաբար Հայաստան Հանրապետությունը չէր լինի։ Եվ այդ տեսանկյունից նաև շատ մեծ վերապահությամբ, եթե չասեմ ընդհանրապես մերժել է այն միտքը, որ հետևյալն է, որ ասում են թուրքերին կամ Թուրքիային միշտ էլ ինչ-որ մի հայկական պետական միավոր, թեկուզ ամենափոքր Հայաստան Հանրապետություն պետք է որ լինի, իր և Ռուսաստանի միջև բուֆեր լինելու համար, բուֆեր պահելու համար։ Այդ միտքը նույնպես իմ կարծիքով սխալ է, թուրքերին նման բուֆեր ամենևին պետք չէ, 18 թվականին էլ չի պետք եղել, հիմա առավելևս պետք չէ իր և Ռուսաստանի միջև այդ նման բուֆեր ունենալու համար։ Թուրքերը 15 թվականի ցեղասպանության արդյունքում ֆիզիկապես ոչնչացնելով և տարածքային առումով էլ տիրանալով, բռնակցելով մեր պատմական հայրենիքի այդ մեծ մասը, նրանք շատ լավ հասկանում են, և դա ունի ճիսական, աշխարհաքաղաքական, գաղափարական, բարոյական ասպեկտները, որ քանի դեռ կա մի հայ կամ մի քանի հայ, ինքը իրեն հոգեպես և բարոյապես ներկուս չի կարող մեր պատմական հայրենիքի Հայաստանի այդ մեծ հատվածին իրեն տերես գալ։ Քեմալը նամակ ուղարկում Լենինին, մարդը բաց առաջարկանում, ասում է, անդրկով կասա կիսենք, Հայաստանը ու Ադրբեջանը վերցնում են ինձ, Վրաստանն էլ նենց եմ անում, որ խորհրդայնանում է։ Ապրիլի 28-ին Ադրբեջանը խորհրդայնանում է, տենց պատահականություն է, չի լինում ընդհանրապես։ Մենք հղում ենք անում ԱԴ-ի ապրիլի 26-ին, չէ՞, հունիսի 1-ին նոր նամակը ստացան, նամակը կարող է սեպտեմբերի 17-ին էլ ստանային, բայց այդ բովանդակության մասին Լենինը գիտեր, չէ՞ արդեն։ Եթե դուք գիտեք ապրիլի 26-ին նամակը ուղարկում, դուք մայիսին Լևոն Շանթեք ուղարկում Մոսկվա, ինչի՞ չեք այդ պահը օգտագործում և դուք առաջինը խորհրդայնանում այն դեպքում, երբ որ դուք շատ լավ գիտեք, որ Հայաստանի համար սևեր երբեք չի լինել։ Ես հեռու եմ այն մտքից, որ միամիտ էին մեր առաջին հանրապետության ղեկավար, նրանք միամիտ չեն եղել։ Իմ խորհրդան լավ էլ գիտեին, ուղղակի ամեն մեկը իր կապերը Միացյալ Նահանգներում եղած, արևմուտքում եղած, իրաց թույլ չէր տալիս, այսպես ճշմարտության ու աչքերով նայել։ Եվ այս պարագայում, երբ որ գեներալ Հարբորդ է գալիս, դուք արդեն ասեցիք, բայց դեղ ինչ ասա, բնութագրվում է ամերիկացիների ամեն ինչի նյութականը, այսինքն ամերիկացիները ինչպես թկած են եղել շատ ներողություն մեր վրա, նույնպես էլ շարունակում են թկած ունենալ, նրանց համար կարևորը փողն է։ Ասում է, Հայաստանի մանդատը մեզ ձեր չի տալիս քյասիպը, Սիրիայի մանդատը միացնենք, որ գոնե մի օգուտ բան, մի բան կարենանք ունենանք ստեղից էլ, լավ դրանից ավել ձեզ ինչ էր պետք խորհրդայնանալու համար։ Դենիկինը ապրիլին պարտվեց իր վերջի մնացորդները հանձնեց Ադրբեջանին ու գնաց։ Եթե մեզ Դենիկինը զենք էր տալիս, եթե մեզ Դենիկինը որոշակի նաև զինվորականներով էր օգնում, այդ պատը դա հասկանալի է։ Դենիկինը արդեն ապրիլին 20 թվականի ապրիլին հանձնեց իր բոլոր մոտորանավակներն էլ թողեց Ադրբեջանում ու գնաց։ Ինչն էր, մենք էլ չունենք որովիցե տեր։ Եվ հետո դուք շատ լավ նշեցիք այդ առաջին հանրապետության քաղաքական և զինվորական ղեկավարության միջև առկա տարաձայնությունները։ Ես նաև նշեմ բանակում առկա տարաձայնությունները, պրոֆեսիոնալ բանակի և մաուզերիստների մեջ եղած այդ տարաձայնությունները։ Իմջերս պատմագիտության մեջ դա քիչ է խոսում այդ մասին, բայց անգլիացիները խորհուրդ են տալիս մեն օրթի զինվորական կայազորի վրա մի արձակ։
ձեր մաուզերիստերին զսպեք, նրան գնում են ընդեղ, մի բան արեք, թուրքերը գիտեն լավից վատից բանակ ունեք, հարցակվելու են։ Միջազգային հարաբերություններում կոնկրետ մեր մեծ տարածաշրջանում, երբ ասում ենք Անգլիա, ասելուսին ասում պատրաստվում այն Թուրքիան էլ հետը, եւ հակառակը, կարող եք համոզված լինել, երբ ցանկացած պատմական իրադարձության քաղաքական ռազմական դեր, եթե Թուրքիա է դրված, իմացեք, որ փակագծերում այդ Անգլիան պարտադիր կա, Անգլիայի ճայժամ փոխելի մի պատրաստումից 1850-ական թվից սկսած, նույնը Բաքվում, Բաքուն ինչ է ներկայացնում, այդ մեր համար է, որ Բաքուն այդեղ հոց, հայցուն է, իսկ հայկական քաղաք, մշակույթ եւ այլն, բայց թե որ անգլիացիները իրենց բնույթով, նատուրայով, խոշորաշով, թուրքերից ոչնչով իրենց բարոյականությամբ չեն տարբերվում։ Ուղղակի ասենց այսպես ասած թուրքերի անունն է դուրս եկել, բայց անգլիացիները անգլախոս թուրքեր են, ասենց մի քիչ ալեգորիկ ասած, նույն անգլախոս թուրքերն են, նրանց համար գոյություն Բաքուն իրենից ընդհանրապես մի բան է ներկայացնում, նավթ, այդ նավթը որ չլիներ անգլիացիները այդ Բաքվին այն նշանակությունը չէին տա։ Այսօրվա այդ մեր դեկլարացիայի մեջ կարևորը, որ մենք ընդգծենք, որ մենք չկրկնենք նույն սխալը, այն ինչ որ արվել է 100 տարի առաջ, այսինքն լինենք ավելի խորամանկ, ավելի ճկուն, քան ասել թուրքերը, որովհետև թուրքերը բարիվուն իմաստով ասենք խապեցին, ճկուն գտնվեցին, ինչպես Լենինի կարողացան համոզել, Նիկոլայի գլուխը կերած, իրա Նիկոլայի ոսկիները, զինամթերք, ամեն ինչը տվեցին թուրքերին, հա՞, դա մեկ, այսինքն իրանք էլ են բանվորագյուղացիական հանրապետություն ստեղծում, խապեցին բարիվուն իմաստով և ստեղծվեց, այսպես ասած, արհեստացին Ադրբեջանը։ Ցավում եմ, բայց մեր ազգի մեծ մասը ես ավելի քան վստահ եմ, որտեղ ես վերջերս այս ցույցերի հետ կապված մարդկանց հետ, որ տրանսպորտի բանի մեջ, որ ասենք դժգոհում են, որ փակել են ճանապարհները, չեն կարողանում հանգիստ տուն հասնել, երբ որ սկսում ես խոսել, տեսնում ես, որ մարդիկ նույնիսկ էլեմենտար բաներ չգիտեն, երբ ստեղծվել Ադրբեջանի հանրապետությունը, նկատի ունեմ, հա, այդ արհեստացին սովետական, և կես տարի հետո նոր հայկականը։ Այսինքն մենք հիմա պետք է շատ ճկուն և շատ արագ ամեն տեղ խոսենք դրա մասին մեր, և մեր ռուսամետ բառը չեմ ուզում օգտագործել, բայց հայի համար ամենակարևորը այս պահին ընդգծված վեկտորը դեպի Ռուսիա, այդ դա պետք է լինի մեր կարևորագույն, մեր ազգի փրկության և պետականության պահպանման կարևորագույն վեկտորը ընդգծված։ Ինչ վերաբերում Պասկևիչի դափածը, իմ կարծիքով մենք այսօր կարող ենք նաև որոշում ընդունել, որ մեր շարժումը նախապատրաստի և անցկացնի ուրեմն Պասկևիչի հետ կապված 155-ամյակն է, բավականին կլոր թիվ է, հա, հոկտեմբերի պատմաբաններ ավելի լավ կասեն որոշն է, հա, ոչ միայն Պասկևիչի, այո, եւ ուրեմն բերեք այսպես անենք, եւ մենք այսօր լիազորված ենք այսպես որպես մեր խորհրդի որոշում ընդունել, խնդրենք, որպեսզի ստեղծվի Կասկոմիտե, ձեզ որպես նախաձեռնող խնդրենք, պարոն Բալասանյանին խնդրենք, որպես շատ հայտնի միջազգային ագետ ձեզ խնդրենք, որպես պատմաբան և մնացած հետ ցանկություն ունենան, Կասկոմիտե ստեղծենք, անպայման անցկացնենք շատ լուրջ կոնֆերանս, եթե մենք այսօրվանից սկսենք նախապատրաստում, մենք կարող ենք նաև Ռուսաստանի պատմագիտական բան կատեղ, ոչ թե շրջանակը, общество исторического общества России, российское русское историческое общество, հա, մենք եթե հիշում եք, այն ժամանակ դեռ շարժումը չկար, բայց այն ժամանակ Նարուշկինն է կարծես, Նարուշկինն է, եւ մենք ֆոնդի դիրեկտոր կա, որի հետ, որին մենք Մագիլևսկի, որին մենք հրավիրել ենք 2-3 կոնֆերանսների 3-4 տարի առաջ, որ անցկացրեցինք, եւ կապերը կան, կարող ենք հրավիրել։ Մենք ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման կողմից կազմակերպված առաջին հանրապետության դասերը, կլոր սեղանի մասնակիցներս, արտահայտում ենք մեր խորը մտահոգությունը հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շուրջ տեղի ունեցող ճակատագրական գործընթացներով, որոնք հարցականի տակ են դրել ոչ միայն Հայաստանի և Արցախի պետականությունը, այլև անգամ հայ ժողովրդի գոյությունը իր պատմական տարածքների վրա։
Գնահատելով առաջին հարաբերության ստեղծման եւ կարճատև գոյության ողբերգական վերջապանը, մենք որպես այդ ժամանակահատվածի պատմական դասեր արսանագրում ենք հետևել. Առաջին. Հայ ժողովրդի անզնուրաս պայքարը միասնականության դրսևորումը վերում է հերոսական մարտերում կերտած հաղթանակին, ինչպես եղավ Սարդարապատի, Ապարանի, Վարակիրիսայի եւ այլ ճակատամարտերում։ Սակայն ռազմիդաշտում ձեռք բերված հաղթանակները, երբ չեն համապատվում ազգային շահերի վրա հիմնված ու ճշգրիտ հաշվարկված դիվանագիտության, ինչպես նաև կանոնավոր բանակի հզորացման, անգամ հաղթանակած ճակատամարտերի պարագայում ունենում են կորուստներ, հաճախ անդառնալի։ Հայոց պետականության անվտանգությունը պետք է հիմնված լինի ուժեղ բանակի և ճիշտ դիվանագիտության վրա։ Առանձին-առանձին այդ երկու բաղադրիչներից որևէ մեկը չի կարող ապահովել հայկական պետականության շարունակականությունը և հարատևը։ Երկրորդ, Հայաստանի իշխանությունների փորձերը իր ապագան կապել արևմուտքի հետ հանգեցնում են հայ ժողովրդի համար մեծագույն ողբերգություն, իսկ Հայաստանի Հանրապետության համար տարածքային ծանրագույն կորուստների։ Միացյալ Նահանգների Եվրոպական երկրների գեղեցիկ փաթեթավորված խոստումները Հայաստանի պայծառ ապագայի վերաբերյալ իրականում վեր են ազդում խաբերության, հիասթափության ու ազգակործան հետևանքների, ինչպես դա եղավ Սևրի պայմանագրի պարագայում։ Արևմտյան երկրների և հատկապես անգլոսաքսոնական քաղաքականությունը միշտ արհամարել է հայ ժողովրդի շահերը և Հայաստանը դիտարկել միայն որպես Ռուսաստանի դեմ գործողությունների համար գործիք կամ պլացդարմ։ Դրա վառ ապացույցն է առաջին աշխարհամարտի և Հայաստանի առաջին հանրապետության տարիներին անգլիական զորքերի գործունեությունը հարավային Կովկասում։ Երրորդ, Հայաստանի տարանջատումը Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններից առավել ևս հակառակվել է Ռուսաստանի աշխարհակահաղական շահերին անխուսափելիորեն բերում են թուրք ադրբեջանական առաջխաղացմանը, Հայաստանի հանդեպ ագրեսիայի, հայկական տարածքների օկուպացիայի, պետականության և ինքնիշխանության փաստացի կորուստը։ Դրա վառ ապացույցն է Հայաստանի առաջին հանրապետության և Թուրքիայի միջև կնքված երկու պայմանագրերը՝ Բաթումի և Ալեքսանդրապոլի։ Չորրորդ, անկախ Թուրքիայի հետ կնքած պայմանագրերից, վերջինս Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ ունի մեկ անփոփոխ ռազմավարություն՝ վերացնել հայկական պետականությունը և հայ ժողովրդի քաղաքական սուբյեկտայնությունը։ Եվ բոլոր հնարավոր դեպքերում Թուրքիան այն փորձում է իրականացնել։ Թուրքիայի ռազմավարական նպատակն է իր երիշխանությունը հաստատել ամբողջ հարավային Կովկասում, հետագա ծավալապաշտական գործընթացները զարգացնելու համար։ Թուրք-ադրբեջանական հարաբերությունները խարսված են մեկ ազգ երկու պետություն սկզբունքի վրա, և հնարավորության դեպքում վերջիններս ձևավորում են դաշնակցային պետություն, դա եղավ ինչպես 1918-20 թվականներին, այդպես էլ ներկայումս։ Հինգերորդ, Թուրքիայի կայսրապաշտական դրսևորումները հարավային Կովկասում կարող է կանխել միմիայն Ռուսաստան։ Հայաստանի աշխարհակահաղական շահերից բխում է հայ ժողովրդի և նրա ձևավորած պետականության ամրապնդումը և պատմական հողերում, որի համար Ռուսաստանը սկսած 13-րդ դարի սկզբից և մինչև օրս կատարել է և շարունակում է կատարել գործուն և հայ ժողովրդի համար ճակատագրական նշանակություն ունեցող քայլեր և գործառույթներ։ Այս տեսանկյունից հայ ժողովուրդը պետք է ճիշտ գնահատի իրավիճակը և փայփայի հայ-ռուսական բարեկամությունը։ Ելնելով առաջին հանրապետության ողբերգական դասերից, մենք ներկայումս տեսնում ենք սխալների կրկնողությունը և հետևապես ահազանգում ենք այսպիսի քաղաքականության դեպքում մոտալուտ նոր կորուստների մասին։ Մենք հայտարարում ենք, որ առաջին, ՀՀ իշխանությունները Արցախի հարցի շուրջ բանակցային գործընթացը պետք է իրականացնեն բացառապես Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ, քանի որ վերջինս միակ իրական գործողությամբ փրկեց Արցախը և Սյունիքը վերջնական օկուպացիայից և հայաթափումից, և այսօր էլ շարունակում է այդ գործառույթը։ Մենք դատապարտում ենք որևէ այլ ֆորմատով միջնորդության բանակցային գործընթացները, այդ թվում բրյուսելյան ֆորմատում Հայաստանի մասնակցությունը։ Երկրորդ, ԱՄՆ-ի և ԵՄ-ի բացարձակ անգործությունը երկրորդ Արցախյան պատերազմի ընթացքում և դրանից հետո տեղի ունեցող թուրք-ադրբեջանական զավթողական գործողությունների պարագայում ցույց տվեցին, որ նրանց համար գոյություն չունեն ոչ միջազգային իրավունք, ոչ հայ ժողովրդի օրինական շահեր։ ԱՄՆ-ն և Ֆրանսիան, որպես Մինսկի խմբի համանախագահողներ, չկատարեցին նույն այդ Մինսկի խմբի
հիմնարար սկզբունքներից գոհող այն ընդհանրության բոլոր հարցերը լուծելու եւ ազգերի ինքնորոշման իրավունքը հարգելու եւ ոչ մի առարկայական գործողություն։ Հետևաբար Մինսկի ֆորմատը այլևս պետք է համարելան գործունակ, առավել եւս որ այդ մասին հայտարարել է ԵՀԿ-ն։ Երրորդ, Հայաստանի շահունությունների նահանջողական անսկզբում եւ հարմարվողական դիրքորոշումները հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական փոխհարաբերություններում ոչ միայն չեն պաշտպանում հայ ժողովրդի շահերը, այլ շարունակում են անդառնալի վնաս հասցնել դրանց։ Հայաստանի թուլությունը, Թուրքիան եւ Ադրբեջանի անհիմն զիջումները ոչ միայն չեն ապահովագրում մեզ նոր պատերազմից, այլ ընդհակառակը այն մոտեցնում են։ Ոչ մի պայմանագիր, ինչքան էլ այն բավարարի թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները, ներկայիս փուլում չի սահմանափակվելու նրանց ահոժակը Արցախի, Սյունիքի եւ վերջում ամբողջ Հայաստանի նկատմամբ։ Օր առաջ ներկայիս իշխանություններից ազատվելը ունի ճակատագրական նշանակություն հայ ժողովրդի ապագայի համար։ Միաժամանակ Հայաստանի ապագա իշխանությունները պետք է ունենան հստակ ձևավորված գաղափարախոսական տեսլական, որը ենթադրում է երկու հենասյուն՝ ուժեղ Հայաստան, այդ թվում ուժեղ հայկական բանակ, եւ սերտագույն առավել ինտեգրված ռազմավարական հարաբերություններ Ռուսաստանի հետ, ընդհուպ մինչև միութենական պետության կազմում լինելու հնարավորությամբ։ Չորրորդ, այսօր Ուկրաինայում ծավալված համաշխարհային հակամարտության գործողություններով որոշվում է ոչ միայն նրանում ուղղակի կամ անուղղակի ներգրավված երկրների, այլև Հայաստանի ճակատագիրը։ Ավելին, դրա արդյունքներից կախված է, թե ինչպիսին կլինի աշխարհը այդ համաշխարհային հակամարտության ավարտից հետո։ Հայաստանի եւ Արցախի կենսական շահերը պահանջում են ամենայն աջակցություն դրսեւորել մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանին։ Սա որպես նախագիծ գրված է նաեւ մեր կայքում, շարժման կայքում։ Խնդրեմ, եթե կան Ես կարծում եմ, որ շատ հանգամանալի եւ այսօրվա քննարկման ոգին եւ տարին համապատասխան դասերը քաղած լավ ձևակերպված է։ Կարծում եմ, որոշում ունենալ, եթե որևէ մեկ առաջարկում է, դա գրավոր ներկայացնի, հետո աշխատանքը ավելացնենք, պակասացնենք, մինչեւ ինքս իրում ակտը գրածել։ Դուք պետք է սահմանել ձերկներն ու միջատակերը, որ դիվանագիտական աշխատան բոլորին չդառնա, թե Ռուսաստանի, թե Վրաստանի։ Դա պետք է ուզի թաճիշտ եք բացիվում հետո տարօքին, որ կապ չունի, բայց պետք է նշվի այստեղ, որ դա բանն է, որ դա բացասական բան, մենք պիտի ուշադրություն դարձնենք։ Հա, ամենակարևորը դա է։ Հա, դա է, տարում, որ կապ ունենք մարդը։ Հիմա կապ ունենք մարդը։